Բարև ձեզ, Օրագիր Նյուզի եթերում օրակարգն է, տաղավարում այսօր հյուրընկալել ենք միջազգային ագետ Գրիգոր Բալասանյանին։ Բարև ձեզ, պարոն Բալասանյան, շնորհակալ եմ, որ այստեղ եք։ Շնորհակալություն։ Պարոն Բալասանյան, Նիկոլ Փաշինյանը Ալբանիայում տևական դադարից հետո բավականին ջերմ շփումներ ունեցավ Թուրքիայի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ։ Ընդհանուր առմամբ ինչպես է գնահատում այս շփումները եւ առհասարակ դրանք ինչ արդյունքներ կարող են ունենալ հարաբերությունների կարգավորման գործընթացում։ Նախ սկսեմ նրանից, որ ըստ էության վերջից գամ, դա կարծում եմ այս պահին որևէ ազդեցություն չի ունենալու, որովհետև եւ Թուրքիան եւ Ադրբեջանը երբեք աչքի չեն ընկել այսպես արածը գնահատելու կամ արածին համարժեք պատասխան տալու քաղաքականությամբ, դա իրենք համարում են, որ դա այդպես էլ պիտի լիներ։ Ես այստեղ չհասկացա առանձնահատուկ ջերմ վերաբերմունքը Ալիևի նկատմամբ Հայաստանի այո, այսպես շատ համոզիչ կերպով էր հրավիրում սուրճի, ինչ ես կարծում եմ մի քիչ կարելի էր նաև ավելի սառնասիրտ անել եւ այդ ամենը կարելի էր անգամ կազմակերպել օգնականների կամ խորհրդականների մակարդակով, տեսախցիկներից այն կողմ պայմանավորվեին, պատրաստվեին, հետո երկուսին էլ հրավիրեին, կամ դա կարելի էր անել եվրոպացիների միջոցով, բայց այդպես գնալ եւ տեսախցիկների առաջ չգիտեմ, ընդունելի ոչ չի։ Էրդողանի պահվածները ինձ համար անհասկանալի եւ մի քիչ էլ ծաղրական բան կար այդտեղ, ծաղրի բան կար, երևույթներ կար։ Այդ Հայաստանի վարչապետի կողմը նայել Ալիևի ականջին ինչ-որ բան ասել, հետո բութմատը բարձրացնել վերև, այնպիսի տպավորություն էր, հասկանում եք, որ կողքից եթե նայում ես, որ կարծես ուզում էր այսպես ժեստերով հարցնել այդ ինչ որ ասել ենք արել ես թե չես արել։ Դա հարցրեց Փաշինյանը։ Ու մոտավորապես այդպիսի տպավորություն էր ստեղծվում, որովհետև այլ այդ ինչ պիտի քննարկեին իրար հետ, որ նա Ալիևի ականջին էլ ինչ որ բան ասել, իրար հետ ծիծաղեին նայելով Հայաստանը։ Մի խոսքով ես կարծում եմ, եթե հնարավորություն կար չգնալու, ավելավեր չգնալ այդ առհասարակ։ Արդյունքների առումով ոչինչ չտվեց։ Արդյունքների առումով ըստեյության ոչինչ չտվեց, ավելին Ալիևը բնդում է, հիմա նոր գալուց կարդացի, որ մենք մնում ենք մեր բնդմանը եւ ավելին ինքը վստահություն է հայտնել, այո, որ վաղ թե ուշ կկատարի այս սահմանադրության փոփոխություն եւ ԵԱԿ Մինսկի խմբի լուծարում։ Սա նշանակում է, որ առաջին հարցը դեպքում ինչու էր գնացել Տիրան, որտեվ կարծես թե որևէ արդյունք մենք այդտեղ չտեսանք, կարծես ես կարծում եմ հրավերը եկել էր եվրոպացիներից, փորձում են կրկին նախաձեռնություն իրենց ձեռքը վերցնեն, ինչ որ մի եվրոպական հարթակում հասնեն, փորձեն հասնեն խաղաղության պայմանագրի ստորագրման Հայաստան եւ Ադրբեջանի միջեւ, բայց կարծում եմ այս անգամ էլ չստացվեց եւ Եվրոպան չի լինելու եւ առհասարակ արևմուտքը չի լինելու այն հարթակը, որտեղ երբևէ Հայաստան եւ Ադրբեջանը կստորագրեն այդ պայմանագիրը։ Աշխարհաքաղաքական զարգացումները եւ տարածաշրջանում ստեղծված իրավիճակը հենց դրա մասին են վկայում։ Փաշինյան-Ալիև հանդիպումներից հետո Ալեն Սիմոնյանն էլ չբացառեց, որ առաջիկայում կողմերը պետությունների ղեկավարների կամ արտաքին գործերի նախարարների մակարդակով նոր հանդիպումներ կունենան խաղաղության պայմանագրի ստորագրման շուրջ քննարկումներ կազմակերպելու նպատակով։ Այս հայտարարությունից մենք կարող ենք եզրակացնել, որ բանակցային գործընթացը կրկին թափ է հավաքում, թե օրինակ Ալեն Սիմոնյանը պարզապես իր ցանկությունների մասին է խոսում ավելի շատ։ Ես կարծում եմ երևի երկրորդը, որևէ նախադրյալ չկա այս պահին բանակցային գործընթացը ակտիվացնելու համար։ Մի քանի անգամ տարածաշրջանի պետություններն ասել են, որ բանակցային գործընթացը եւ հարթակը պետք է լինի 3 գումարած 3 ձևաչափ։ Ամենայն դեպս մենք չենք տեսնում այդ ձևաչափում որևէ ակտիվություն։ Դա կարծում եմ ավելի շատ եւ իր ցանկությունն է եւ այստեղ եվրոպացիները կփորձեն ցույց տալ, որ իրենք իրավիճակին տիրապետում են եւ փորձեն քաշել, այո, իրենց այսպես հարթակում ստորագրել տալու, բայց այնուամենայնիվ եվրոպացիները առանց այն էլ լրջագույն խնդիրներ ունեն այս պահին եւ դժվար թե նրանք իրենց ողջ ռեսուրսները կենտրոնացնեն հայ-ադրբեջանական պայմանագրի ստորագրման համար։ Պարոն Բալասանյան, Ադրբեջանը նաև վերջին շրջանում շարունակաբար առաջ է մղում Հայաստանի սահմանադրությունը փոխելու պահանջը, կրկնում է սա, սակայն կարծես թե չի խոսում այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցի մասին, Ալիևի այսօրվա հայտարարության մեջ էլ այդ մասին որևէ հիշատակում չկար։ Ձեր գնահատմամբ այս իրողությունը ինչով է պայմանավորված, օրինակ իշխանամետ գործիչներն ու փորձագետները կրկին փորձում են մեր հանրությանը վստահեցնել, որ իրենց հաջողվել է այս հարցը բանակցություններից դուրս հանել, որքանով է կիսում այս տեսակետը, լավատեսություն ասեն։ Նախ իրենց չի հաջողվել, այլ Իրանի
ընդգծված կոշտ քաղաքականության արդյունքում Ադրբեջանին եւ նաեւ այստեղ հիշենք, որ այս գործընթացը սկսեց այն բանից հետո, երբ Շոյգուն այց կատարեց սկզբում Բաքու, հետո Թեհրան, հետո Բաքու։ Դրանից հետո էլ վերջին թարմ տեղեկատվությունը Փեզեշքյանի այցն էր Բաքու, եւ այցից առաջ Փեզեշքյանը հարցազրույց տվեց ադրբեջանական լրատվամիջոցներին եւ ուղղակի նշեց, որ Զանգեզուրի միջանցքի հարցն ըստ էության փակված է, քանզի Ադրբեջանին հնարավորություն է տրվել Նախիջևանից Իրանի տարածքով կապվել այսպես մայրցամաքային Ադրբեջանին, հետևաբար այլ խոչընդոտ այս պահին չկա, որպեսզի Ադրբեջանը մտածի Զանգեզուրով կապվելու մասին։ Հետևաբար սա ոչ թե կրկնում եմ հաջող դիվանագիտության կամ հաջող քաղաքականության արդյունք է, ոչ։ Իրենց շնորհիվ չի տեղի ունեցել։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, իրենք չէին կարող դրա վրա որևէ ազդեցություն ունենալ, որովհետև ցավոք սրտի վաղուց արդեն Ադրբեջանի հետ մեր հարաբերություններում մենք միայն կատարողի դիրքերից ենք հանդես գալիս եւ միայն Ադրբեջանը ասում է, մենք փորձում ենք կատարել, հիմնավորել ադրբեջանական պահանջները, ինչը կրկնակի ցավալի է, բայց որ Հայաստանը կհասներ հաջող, մենք չենք տեսնում որևէ հաջող դիվանագիտություն, որի արդյունքում Ադրբեջանը ինքը կհրաժարվեր կամովին Զանգեզուրի միջանցքի գաղափարից, ոչ։ Պարոն Բալասանյան, իսկ հարցը ամբողջովին դուրս է եկել օրակարգից, թե կախված նպատակահարմարությունից Ադրբեջանը ուղղակի առնվազն չի բարձրաձայնում այն գոնե հիմա։ Տեսեք, այս պահին չկա այդ հարցը, ֆիքսում ենք դա։ Հետո ինչ կլինի, հետո ինչպիսի զարգացումներ կլինեն, ոչ ոք չի կարող ասել, բայց այս պահին Իրանը իր ընդգծված եւ այս կոնկրետ ինչ որտեղ նաեւ կոշտ քաղաքականության արդյունքում հասել է նրան, որ Զանգեզուրի միջանցքի հարցը այս պահին դուրս է եկել օրակարգից։ Իսկ Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև ընթացող բանակցությունները ազդել են այս իրողության վրա ձեր գնահատմամբ։ Չեմ կարծում։ Իրան-Միացյալ Նահանգներ հարաբերությունները եւ բանակցությունները այլ բանի մասին են, նրանք ընդհանրապես չեն շոշափում Հարավային Կովկասը, Իրանը եւ Միացյալ Նահանգները առանց այն էլ շատ լուրջ խնդիրներ ունեն Մերձավոր Արևելքում եւ իրենք կենտրոնացած են այդ խնդիրների կարգավորմանը, բնավ այսպես չմտնելով Հարավային Կովկաս, որտեղ դա իրենց հետաքրքիր չի, հատկապես Միացյալ Նահանգներին այս պահին։ Գործող վարչակազմը չի հետաքրքրում այդ Տրամպը ցույց է տալիս, որ իրեն ավելի կոնկրետ հարցեր են հետաքրքրում, որտեղից ինքը ֆինանսական հնարավորություններ կարող է ունենալ եւ գումար աշխատել ուղղակի։ Զանգեզուրի միջանցքի հարցը այն հարցը չի, որի վրա Տրամպի վարչակարգը իր ուշադրությունը այսպես կենտրոնացնի։ Պարոն Բալասանյան, այսօր սպասվում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի այցը Հայաստան, ընդ որում սա տեղի ունենում հայ-ռուսական հարաբերությունների ոչ այնքան ջերմ փուլում եւ տևական դադարից հետո, եթե չեմ սխալվում, Լավրովը վերջին անգամ 22 թվականի նոյեմբերին էր Երևանում եղել։ Ըստ ձեզ ինչ նպատակ է այս այցը հետապնդում եւ հատկապես այն ընդունելությունից հետո, որին Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում արժանացավ, մայիսի 9-ի մասին է խոսքը։ Նախ ես կարծում եմ այս այցը վաղուց էր նախատեսված, երկու անգամ կարծեմ հետաձգվել է, պիտի մայիսի 15-ին գար, եթե չեմ սխալվում, հիմա է գալիս, սա ես չեմ ուզում կապեմ մոսկովյան, Նիկոլ Փաշինյանի մոսկովյան այցի հետ, խնդիրները բազմազան են եւ խնդիրների բավականին լուրջ այսպես ցանկ է հավաքվել, որը պարզաբանման եւ նաեւ կարգավորման կարիք ունի։ Երկկողմ հարաբերությունները այսօր բնավ այն մակարդակի վրա չեն, որ պետք է լինեն, եւ կարծում եմ երկու երկրների արտաքին գործերի նախարարները ես այցը բաժանել երկու մասի, տարածաշրջանի հետ կապված եւ հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված։ Հայ-ռուսական հետ կապված երկու երկրների արտգործնախարարները շատ հարցեր ունեն քննարկելու երկուստեք կարևորություն ներկայացնող, իսկ տարածաշրջանային առումով եւս կարծում եմ այստեղ կա կոմպոնենտ, քանզի այս ժամին նաեւ Հայաստանում է Իրանի պաշտպանության նախարարը, հետո այցից առաջ հեռախոսազրույց է եղել Թուրքիայի արտաքին գործերի նախարարի հետ, Ֆիդանի հետ, ով պետք է հետո մեկնի Մոսկվա։ Մարիա Զախարովան էլ հայտարարեց հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցը պետք է լինի Լավրովի այցի օրակարգում։ Այո, ոչ թե Լավրովը, այլ Ֆիդանի երևի Մոսկվա։ Լավրովի Երևանի այստեղ։ Տեսեք, բնականաբար նաև Զանգեզուրի միջանցքի հարցը պիտի քննարկվի, տարածաշրջանի կոմունիկացիաների ապաշրջապակման հետ կապված, որը որևէ կապ չունի Զանգեզուրի միջանցքի այն գաղափարի հետ, որ առաջ է քաշում Ադրբեջանի միջելուց։
բայց նաև այստեղ ես կարծում եմ Կապանում գլխավոր հյուպատոսության բացման արդեն բացվում է, կարծեմ բացվել է այս հարցն էլ անպայման կներառվի օրակարգ եւ նաև խաղաղության պայմանագրի հարցը, քանզի Մոսկվան մի քանի անգամ է հասկացրել եւ կոնկրետ ասել, որ խաղաղության պայմանագիրը երկկողմ հայ-ադրբեջանական պետք է խարսխված լինի եւ բխի նոյեմբերի 9-ի պայմանագրի դրույթներից, այսինքն առանձին պայմանագիր եւ առանձին դրույթներ, որոնք կշրջանցեն նոյեմբերի 9-ը, Մոսկվայի համար ընդունելի չի լինելու։ Եվ այս կոնտեքստում է նաև հետո Ֆիդանի հետ նրա հանդիպումը, քանզի Լավրովը հիմնականում այս ուղերձով է գալիս Հայաստան, կարող ենք սա եզրակացնել։ Գիտեք, հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանականի մեջ եթե այսպես փորձենք զուգահեռներ անցկացնել, Մոսկվայի համար այս պահին ավելի կարևոր է հայ-ադրբեջանական հարաբերությունը, քան հայ-թուրքական։ Հայ-թուրքական հարաբերությունները մի տեսակ հացածված վիճակում են այս պահին գտնվում, որովհետեւ այդպես հարաբերություն չկա։ Վերջին անգամ ես չեմ հիշում երբ են Հայաստան եւ Թուրքիայի ներկայացուցիչները հանդիպել, այսինքն կողմերը այս պահին այդ հարցը երկրորդական են համարում եւ կենտրոնացած են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման եւ սահմանազատման ու սահմանագծման գործընթացի վրա։ Հետևաբար տարածաշրջանի տերությունները եւս կենտրոնացած են առաջին հերթին հայ-ադրբեջանական հարաբերությունների վրա։ Բացի այդ Թուրքիայի հետ կապված էլ այսօր Թուրքիան լրջագույն խնդիրներ ունի հենց նույն Մերձավոր Արևելքում, Սիրիայում, Իսրայելի հետ հարաբերություններում, հետևաբար իրեն այս պահին հայ-թուրքական հարաբերությունները երևի իր հետաքրքրությունների ցանկում կարող են 5-րդը կամ 6-րդը լինել։ Իսկ խաղաղության պայմանագրի ստորագրման մասով ինչ զարգացումներ կարող ենք ակնկալել այս այցի ու տարածաշրջանային մյուս զարգացումների համատեքստում։ Տեսեք, խաղաղության պայմանագրի հետ կապված կարող է ստորագրվել, եթե Ադրբեջանին ստիպեն հրաժարվել Հայաստանի սահմանադրությունը փոխելու մտքից եւ Մինսկի խմբի լուծարման մտքից, որովհետեւ սա այլ հարց է եւ սա միայն հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ Հայաստանի եւ Ադրբեջանի այսպես կարգավորող հարցը չէ։ ԵԱՀԿ Մինսկի խումբը ունի համանախագահների ինստիտուտ, համանախագահության ինստիտուտի անդամները այսօր իրար հետ բավականին բարդ հարաբերություններ ունեն, հետևաբար այսպես ոտքի վրա հայտարարել, որ ԵԱՀԿ Մինսկի խումբը պետք է լուծարվի, սա միայն չի վերաբերվում Հայաստանին եւ Ադրբեջանին։ Այս երկու հարցը եթե Մոսկվային եւ Իրանին եւ մյուս շահագրգիռ կողմերին հնարավոր եղավ կարողացան նրանք Ադրբեջանին ստիպել հրաժարվել այս երկու հարցից, ապա կարծում եմ խաղաղության պայմանագրի ստորագրման գործընթացը կարագանա։ Այստեղ մնում է հասկանալ, նրանք կցանկանան արդյոք դա անել, իսկ հաջողվի ցանկության դեպքում, եթե անգամ ցանկանան, որովհետև գիտենք Ադրբեջանը սկզբունքային դիրքորոշում ունի։ Դա է ասում։ Առաջինը նրանք ցանկանան թե ոչ, եւ երկրորդ ցանկության դեպքում ինչ դրա փոխարեն նրանք առաջարկեն Ադրբեջանին։ Բարդ հարց է ըստ էության, եւ ես կարծում եմ նաև մենք պիտի այնպես անեինք, որ սահմանադրության փոփոխության հարցը միակողմանի չմտներ հայ-ադրբեջանական օրակարգ հարաբերությունների բանակցությունների։ Այսինքն եթե բարձրանում էր սահմանադրության փոփոխության հարց, դա պիտի լիներ երկուստեք եւ երկուստեք էլ հետո հրաժարվեին այդ մտքից։ Քանզի Հայաստանի արտգործնախարարը մի քանի անգամ է ասել, որ դե գիտեք Ադրբեջանի սահմանադրության հետ կապված էլ մենք եւս ունենք մեր հարցերը։ Ունեք հարցերը, բարձրացրեք այդ հարցերը։ Եթե բարձրացնում ենք եւ հասկանում ենք, որ դա երկրի ներքին գործերի միջամտություն, նշանակում է Ադրբեջանն էլ պիտի նվազագույնը հասկանա կամ այն միջնորդները, ովքեր լայն ժպիտով դիմավորում են Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներին, իրենք էլ պիտի այդ հարցը բարձրացնեն, որ սա այն հարցը չի, որի պատճառով խաղաղության պայմանագիրը պետք է կանգնի, սա արդեն խաղաղության պայմանագրի հարց չի, սա կապիտուլյացիայի խնդիր է, որ Ադրբեջանը իր առաջ խնդիր է դրել, ծնկի բերել վերջնականապես Հայաստանին, լրացուցիչ պայմաններ առաջ քաշելով, բայց ես նաեւ մտավախություն ունեմ, որ այս երկու հարցը չի միայն որ Ալիևին ուզում է։ Մի քանի այլ հարցեր էլ կան, որոնք նա հիմա խնամքով թաքցնում է, հետո է առաջ քաշում։ Փախստականների հարցը։ Ոչ միայն փախստականների, ես չեմ զարմանա օրինակ, եւ փախստականների վերադարձի հարցը, մշակութային ինչ-որ ժառանգություն, բանակի լուծարման հարցը, Հայաստանի այսպես միջազգային զենքի առևտրից կամովին հրաժարվելու հարցը եւ այլն եւ այլն եւ այլն։ Պահանջը անգամ վաճառած երկրներն են պահանջում հետ վերցնել վաճառած զենքը։ Կա գործընթաց, դրա համար եմ ասում, որ սա դեռ այսբերգի վերևի հատվածն է։ Ադրբեջանը սպասում է սրան, որ Հայաստանը
գնա դրան եւ համաձայնվի փոխել սահմանադրությունը եւ ԵԱԿ Մինսկի խմբի լուծարման հարցը բարձրացվի։ ԵԱԿ Մինսկի խմբի լուծարումով ըստ էության մենք վերջնականապես կփակենք Արցախայցյան վերադարձի հարցը։ Սա է ցանկանում Ադրբեջանը ըստ էության եւ այստեղ խնդիրը ոչ թե խաղաղության պայմանագրի ստորագրում է, ոչ, Ադրբեջանը խնդիր է դրել բոլոր այն հարցերը, որոնք ապագա սերունդների մոտ էլ կարող են խնդիրներ առաջացնել Հայաստանի հետ կապված կամ Հայաստանից։ Ալիևը փակում այդ հարցերը։ Պարոն Բալասանյան, Լավրովի այցին ընդառաջ որոշ գործիչներ այսպես օդանավակայանի հարևանությամբ առավոտյանել Ռուսաստանի դեսպանատան դիմաց, այսպես ակցիա են իրականացնում, իհարկե սակավաթիվ, բայց պահում են Ռուսաստանի նախագահի պաստառները, մարդասպան եւ նմանատիպ այլ գրություններով։ Նման գործողությունները ինչ ազդեցություն կարող են ունենալ հայ-ռուսական հարաբերությունների ներկայիս փուլի վրա եւ որքանով եք դա արդյունավետ համարում այս իրավիճակում։ Տեսեք, արդյունավետության հետ կապված ես ինձ թույլ չեմ տա կարծիք հայտնեմ, դա այդ ակցիայի կազմակերպիչների ներքին գործն է, իրենք գիտեն դա արդյունավետ է թե արդյունավետ չի, բայց այն որ նման ակցիաները բնականաբար դրական լույսի ներքո չեն ազդում երկկողմ հարաբերությունների վրա եւ չեն կարող ազդել երկկողմ հարաբերությունների վրա դրական լույսի ներքո, այդտեղ ես վստահ եմ։ Անթույլատրելի են նման գործելավոճը, քանզի լավ կլներ, որ այդպեսի ջանասիրությամբ եւ փութաջանորեն նրանք նաեւ պայքարային այն պետությունների դեմ, ովքեր այսօր Հայաստանը հասցրել են այս վիճակին։ Խոսքի իհարկե առաջին հերթին Ադրբեջան, Թուրքիա, մյուս պետությունները, որոնց թեթև ձեռքով այսօր Հայաստանը գտնվում է ծանր իրավիճակում։ Ես չեմ ասում Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ չկան խնդիրներ, բնավ, բայց այդ խնդիրների ֆոնին այդպես ակցիաներ, պաստառներ եւ այլն, սա առաջին հերթին ես կարծում եմ հենց արչի ծառայությունը մատուցվում հենց գործող վարչակարգին։ Ինչ նպատակով։ Նու այդպես ցույց են սրանով ըստ էության անհարմար վիճակի մեջ են դրվում այն մարդիկ, ովքեր բանակցեն սեղանի շուրջ նստեն բանակցեն, իրենք չեն բանակցելու։ Այսինքն իրենք պատասխանատվության ստանձնման հետ կապված ունեն զրո պատասխանատվություն այդտեղ։ Իրենք ակցիան արեցին, թողեցին, գնացին, բայց այն մարդիկ, ովքեր նստելու են բանակցությունների սեղանի շուրջ, իրենք են ստիպված լինելու այդ տհաճ հարցերի պատասխանները տալ դրա հետ կապված։ Իսկ որ նման հարցեր կլինեն, ես չեմ կասկածում։ Իսկ այդ դեպքում ինչու նախապես չեն կանխում, այս դեպքում չի ստացվում, որ իրենց շահերից էլ է բխում, Ես չգիտեմ ինչու նախապես չեն հաստատ ունեն դրա հնարավորությունները հաշվի առնելով, թե ովքեր են իրականացնում։ Այո, ես վստահ եմ, որ ունեն այդ հնարավորությունը, թե ինչու չեն կանխում, ես կարծում եմ ճիշտ կլինի այդ հարցը ուղղել այն մարդկանց, ովքեր պատասխանատու են նման ակցիաները կանխելու համար։ Մայիսի 9-ին Արծրուն Հովհաննիսյանն էր հարցազրույց տվել հանրային հեռուստաընկերությանը, որում նսեմացրել էր հայրենական մեծ պատերազմի տարած հաղթանակի արժեքը, ինչը բնականաբար անընդունելի է, Ռուսաստանի դեսպանն էլ նամակով դիմեց պաշտպանության նախարարին, ինչը ևս հասկանալի էր։ Պարոն Բալասանյան, բայց երբ նման գործողությունները Ադրբեջանն է անում, օրինակ ոչնչացնում է հայրենական պատերազմին նվիրված հուշարձանները, Ստեփանակերտում վերջերս բացել էին Մարշալ Բաղրամյանի հուշարձանը եւ այլն, ռուսական կողմի արձագանքը համարժեք չի լինում։ Ինչով եք պայմանավորում այս իրողությունը։ Ես չեմ ուզում մտնեմ ռուս-ադրբեջանական հարաբերությունների մեջ, որովհետև եւ դժվար է գնահատել համարժեք են լինում, թե համարժեք չեն։ Առնվազն հրապարակային մակարդակով։ Հրապարակային մակարդակով այն մտահոգությունները, որոնք կան արձանների ոչնչացման հետ կապված, այդ մտահոգությունները կան, բայց թե դրանք ինչու չեն դառնում օրակարգ ռուս-ադրբեջանական հարաբերություններում, կարծում եմ դա միայն եւ միայն իրենց ներքին գործն է եւ իրենց խնդիրն է, թե ինչու դա չի։ Եթե իրենց համար դա նորմալ է, նորմալ է։ Մենք այստեղ մեր քաղաքականության մեջ են մեղադրում ռուսական կողմը։ Երկակի քաղաքականության խնդիր չկա։ Մենք մեր փոխարեն պիտի պատասխանենք։ Այդ հարցերին մեր հետ կապված հարցերին մենք պիտի պատասխանենք։ Արծրուն Հովհաննիսյանի ելույթը դա ըստ էության անընդունելի էր։ Եվ այստեղ մի հանգամանք էլ կա, Արծրուն Հովհաննիսյանը ըստ էության հակասեց ինքն իրեն։ Այսինքն ինչ է ստացվում։ Թուրքիան ուրեմն Գերմանիայի դաշնակիցն է, բայց հետո Գերմանիան իր դաշնակցի վրա է հարձակվելու, որ เป զի հանուն Հայաստանի դաշնակցին ոչնչացնի եւ ստեղծի մեծ Հայաստան, դա մի քիչ այսպես, ինչ ասեմ, ուտոպիայի ժանրից է, բայց այն որ կասկածի տակ դնել այդ ամեն ինչը եւ կասկածի տակ դնել այն 300,000 զոհերի արյունը եւ որ նրանք իզուր զոհվեցին եւ այդպես մի տեսակ ինչ-որ բան նմանություն ես տեսնում եմ էլի այդ եթե հիշում ենք այդ Եռաբլուրի հետ կապված որոշակի կարծիքներ էին հայտնվել
որ նրանք միգուցե հենց այնպես զոհվեցին եւ այլն։ Սա անթույլատրելի է։ Հատկապես որ դա ասում է մարդ, ով հանդիսանում է այն ինստիտուտի տնօրենը, որը կրում է Մարշալ Բաղրամյանի անունը։ Իսկ դες համար շարժառիթը հասկանալի էր, ինչու է այս գործիչը, ով նաև մեր պարտության սիմվոլն է, հիմա էլ հայրենական պատերազմում տարած հաղթանակը փորձում նսեմացնել։ Դե ինքը երևի բոլոր բնակավարների, բոլոր ռազմական հարցերի փորձագետ է, երևի դրա համար եւ պատմական, եւ ռազմի դաշտի, եւ 21-րդ դարի պատերազմների, եւ աստղային պատերազմների տարբեր թեմաներով ելույթներ է ունենում։ Ես չէի ուզում եւ չէի ցանկանա այդքան շատ կենտրոնանալ Արծրուն Հովհաննիսյանի անձի վրա։ Մարդ հիմա տարբեր հարցերով փորձագետ է, փորձում է հիմնավորել նաև միգուցե իրեն տեղ գտնվել եւ այդ ինստիտուտի տնօրենի պաշտոնում գտնվել։ Միգուցե շարժառիթները տարբեր կարող են լինել եւ մարդկանց սկզբունքայնությունն էլ կարող է տարբեր լինել։ Հիմա այդ մարդը այդ ճանապարհով է գնում, դա համարում է ճիշտ։ Աստված իր հետ հետո պատմությունը կտա այդ բոլոր հարցերի պատասխանները, ես կարծում եմ։ Մոռանալով, որ թուրքական զորքը Հայաստանի սահմանին կանգնած է եղել եւ սպասել է Ստալինգրադի ճակատամարտի ելքին, պնդում է, որ դա մեծագույն միֆն է եղել։ Դե եթե թուրքական արխիվներում եղած փաստաթղթերը դա միֆ է, այստեղ այլ հարց չկա այլևս տալու։ Եվ պարոն Բալասանյան, վերադառնալով ռուս-ադրբեջանական հարաբերություններին, որոնցում վերջին շրջանում նաև լարվածության միտումները ակնհայտ են, ինչ եք կարծում, կողմերին հաջողվել է դրանք հաղթահարել, թե առաջիկայում մենք նոր դրսևորումների ականատես կլինենք։ Ես կարծում եմ մենք առաջիկայում կտեսնենք նոր դրսևորումներ, հատկապես որ մայիսի 9-ի Մոսկվա գնալու փոխարեն Ալիևը գնաց Շուշի ոչխարաբուծական ֆերմա բացելու։ Սա աննկատ չի մնում, ես կարծում եմ չի էլ մնալու վստահ եմ, եւ հետագայում մենք կտեսնենք ադրբեջանցի падգամավորի Ռուսաստանի տարածք չթողնելու հետ կապված նման քայլեր ես կարծում եմ մենք առաջիկայում կտեսնենք ամեն դեպքում։ Իսկ ավելի շոշափելի, որոնք օրինակ Ադրբեջանին վնաս կպատճառեն ու կստիպեն վերջինիս գոնե փոխել կամ վերանայել իր վարած քաղաքականությունը այս հարցում, կարող եք ակնկալել։ Գիտեք, ոչինչ բացառել մեծ քաղաքականության մեջ հնարավոր չէ, հատկապես որ Մոսկվայի ձեռքում է այսօր գտնվում այն բանալին, որով հնարավոր է Ադրբեջանի ղեկավարի ֆինանսական հենարանը շատ արագ զրոյացնել։ Խոսքը ադրբեջանական են օլիգարխներն են, օլիգարխների մասին է, որոնք Մոսկվայում բավականին լուրջ եւ պատկառելի կարողություն ունեն, այսինքն ցանկացած պարագայում եւ ցանկության դեպքում այս ամենը կարելի է զրոյացնել։ Ալիևն էլ սա շատ լավ գիտի, բայց ամեն դեպքում ինքը ունի նաեւ պատվեր այն ուժային կենտրոնների կողմից, ովքեր ներեցին նրան 44 յուրայում մեր դեմ ֆոսֆորային ռումբերի կիրառումը, ցեղասպանությունը, խաղաղ մարդկանց սպանդը, մշակութային արժեքների ոչնչացումը Արցախի։ Հիմա Ալիևը նաև ահաբեկիչներ ներգրավել է։ Հիմա Ալիևը մի քանի անգամ եմ ասել, պարտք ունի տալու այդ մարդկանց։ Հիմա այդ մարդիկ հրահանգ են իջեցրել, ամեն գնով սրել հարաբերությունները Մոսկվայի հետ, հասնել նրան, որ երկրորդ ճակատ բացվի, բայց երկրորդ ճակատ չի բացվում։ Ալիևը ամեն դեպքում բնազդաբար զգում է, որ պատվերը պատվեր, բայց այդ արանքում ինքը եւ իր ընտանիքը բավականին լուրջ կարողություն կարող են կորցնել, ինչը չի ներվի նրան ոչ Ադրբեջանի ժողովրդի կողմից, ոչ էլ դրսի իր գործընկերների կողմից։ Այսինքն հենց բուն Ադրբեջանում Ռուսաստանի դեմ երկրորդ ճակատ բացել Ադրբեջանի տարածքից։ Ոչ թե Ադրբեջանի տարածքից, այլ հայ-ադրբեջանական հարաբերությունների եւ ռազմական գործողությունների այսպես պլանավորում եւ լայնամասշտաբ պատերազմի սկսում, որին հակված են որոշ աշխարհակաղակական կենտրոններ Ուկրաինայում իրավիճակը մի փոքր բարելավելու եւ ճնշումը թույլատնելու համար, բայց դրա փոխարեն պետք է նախ սրել հարաբերությունները Մոսկվայի հետ եւ գնալ ուղիղ առճակատման, բայց կարծում եմ Ալիևը այնքան խելք ունի, որ չի տրվի այդ մանիպուլյացիաներին եւ ամեն դեպքում կողմերին կհաջողվի հարաբերությունները բերել կառուցողական դաշտ եւ փորձել արկա խնդիրները լուծել քննարկումների եւ բանակցությունների միջոցով։ Եվ պարոն Բալասանյան, խոսենք նաև ռուս-ուկրաինական հակամարտության ճակատում տիրող իրավիճակից, Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների ղեկավարների հեռախոսազրույցից հետո ակնկալիքները կարծես դրական են, շատերը պնդում են, որ պատերազմը առաջիկայում կանգ կառնի, առնվազն այն շփման գծով, որը հիմա կա այս երկու երկրների միջև։ Որքանով եք սա իրատեսական համարում, որքանով են մոտ կողմերը գոնե հրադադարին, եթե չասենք տևական խաղաղությանը։ Ես չեմ կիսում այդ կարծիքը, որտեվ երեկվա հեռախոսազրույցից անմիջապես հետո Զելենսկին կոչ էր արել Տրամպին իրենց անունից չբանակցել Մոսկվայի հետ։
Միակ արդյունքը, որ կողմերը կարող են հասնել, դա 1000-ի դիմաց ռազմագերիների փոխանակությունն է։ Ուկրաինան անմիջապես ղեկավարը Զելենսկին հերքել է եւ հրաժարվել է կատարել Ստամբուլում պայմանավորվածությունը տարածքների ձեռքերի դուրսբերման հետ կապված, նշելով, որ դրանք Ուկրաինայի տարածքներն են։ Հետևաբար այս իրավիճակում կարծում եմ, եւ եթե մենք ավելի ուշադիր ենք եղել, երեկվա ռուս-ամերիկյան հեռախոսազրույցի մի մասը վերաբերում էր ուղղակի երկկողմ հարաբերություններին, որ Տրամպը ասում է, որ մենք Ռուսաստանից շատ լավ առևտուր կարող ենք անել, իսկ այդ մարդու ուշն ու միտքը փող աշխատելն է։ Ուկրաինացիներն են սա հասկանում, բայց նաև միաժամանակ Տրամպին հաջողվեց շատ խորամանկորեն ուկրաինական ճակատի եւ ուկրաինական սցենարի զարգացման մյուս ողջ պատասխանատվությունը հաջորդիվ գցել Եվրոպական միության վրա։ Իրենք դուրս են գալիս բանակցությունից, արդեն ըստ էության դուրս են եկել բանակցություններից, ռազմական օգնությունը չի դադարեցվել, բայց այն ծավալների ինչ որ կար Բայդենի ժամանակ, եւ եթե Ուկրաինան շարունակի համառել եւ Տրամպի կայացրած որոշումները արհամարել, իսկ կարծում եմ Միացյալ Նահանգները առհասարակ դուրս կգա բանակցային գործընթացից եւ միջնորդական առաքելությունից։ Ինքը արդեն ինչ որ իրեն պետք էր ինքը ստացել է։ Խոսքը հանքերի մասին է, խոսքը Ռուսաստանի համաձայնությունն այդ հանքերի շահագործման հետ կապված, քանզի հանքերի մի մասը գտնվում է այն տարածքներում, որոնք գտնվում են ռուսական հսկողության տակ։ Բայց ռազմական գործողությունները չեն կանգնելու։ Եթե հիմա Ուկրաինան չի համաձայնվում 5 շրջաններին, 5 մարզերին, հետո ինքը ստիպված է լինելու եւ կարծում եմ համաձայնվել 8 մարզերին։ Իսկ այն, որ այդ ցանկությունը կա, այն, որ առնվազն դեռ 3 մարզ հարվածի տակ է եւ 3 մարզի նկատմամբ կան հավակնություններ, այդ թվում է Օդեսայի։ Ես կարծում եմ ոչ ոք այս հարցում չի կասկածում։ Ռուսական բանակը բրիտանական մամուլն է գրում հունիսի 1-ից սկսում է ամառային հարձակումը, որ տևելու է մինչև նոյեմբեր։ Հիմա տեսնենք, թե իրավիճակը ինչպես կզարգանա եւ այս պահին արդեն Դնեպրոպետրովսկի մարզից 1 կիլոմետր հեռավորության վրա են գտնվում ռուսական զորքերը եւ հարձակումը Դնեպրոպետրովսկ, Սումի եւ Խարկովի ուղղությամբ շարունակվում է։ Հիմա տեսնենք, թե իսկ Խարկովը կարճ ճանապարհն է դեպի Օդեսա, քանզի Մոսկվան ըստ էության ծովով չի գնալու դեպի Օդեսա։ Իրենք Խարկովից թիկունքից են իջնելու փորձելով վերցնել նաև Օդեսան։ Տեսնենք, բայց այն որ ռազմական գործողությունները չեն կանգնի, ես անգամ հույսեր չունեմ, որ զինադադարել կլինի, քանզի կողմերն ըստ էության պատրաստ չեն դրան։ Իսկ ուկրաինական կողմը չի գիտակցում սրա անհրաժեշտությունը, թե օրինակ թույլ չեն տալիս վերջինիս գնալ զինադադարի, ինչպես դա տեղի ունեցավ 22 թվականին Ստամբուլյան բանակցությունների ժամանակ։ Ես կարծում եմ երկրորդ տարբերակը։ Եվրոպային այսօր պետք չէ ռազմական գործողությունները կանգնեցեն մի պարզ պատճառով։ Այսօր Եվրոպայի տնտեսական ծանր վիճակը իրենց ընտրողներին բացատրում են Ուկրաինային տրվող օգնությամբ եւ ռուսական վտանգի դեմ պայքարելով։ Որ պայն իրավիճակը այնտեղ կարգավորվեց, ռազմական գործողությունները դադարեցվեցին, եվրոպացի պաշտոնյաները ստիպված են լինելու շրջվել դեպի այն խնդիրները, որոնք կան իրենց երկրի ներսում, իսկ դրանք հսկայական են։ Բացի այդ, շատ լավ հասկանում են, որ այս պահին արդեն իրենք կորցրել են մարտավարական նախաձեռնությունը Ուկրաինայի բանակցությունների միջնորդ լինելու համար, Միացյալ Նահանգներն է վերցրել այդ նախաձեռնությունը, եւ եթե իրենք համաձայնվեն հիմա զինադադարի կամ հրադադարին, իրենք առհասարակ դուրս կմնան ողջ բանակցային գործընթացից։ Պարոն Բալասանյան, շնորհակալ եմ հետաքրքրությունի համար։ Օրակարգն այսօր այսպիսին էր, այն ամփոփեցինք միջազգայնագետ Գրիգոր Բալասանյանի հետ։ Կհանդիպենք։